Պաշտպաններ շարունակ ստեղծել են այն Հայաստանը, որը որ պետք է մեկ սպասարկել Ռոբերտ Քոչարյանին, մեկ Սերժ Սարգսյանին։ Խորհրդանը սպառեց օրակարգը, աղմկահարույց նախագծերն ընդունվեցին, բայց ճեպազրույցներում դեռ թեժեր ՍԴ դատավորների վաղաժամ թոշակի անցնելու թեման։ Սերժ Սարգսյանը կշարունակի մնալ որպես մեղադրյալ, պաշտպանի բողոքը մերժվեց։ 12 տարի անց վարագույրը բացվեց, Պոլսի հայոց 85-րդ պատրիարքը Սահակ եպիսկոպոս Մաշալյանն է։ Հանրային հեռուստաընկերության լուրերի ու քաղաքական հաղորդումների սեկտորը նոր նշաձող է սահմանում։ Ամերիկյան միջազգային հանրապետական ինստիտուտը հրապարակել է նոր տվյալներ։ Ամանորի գիշերն այս տարի բացառիկ է լինելու Երևանում, գլխավոր ուղերձները կլինեն հանրապետության հրապարակից ուղիղ միացմամբ։ Jingle bells, jingle bells, jingle all the way.